միխումը պատգամավորներով երագույն, սորետ երագույն խորորդի հավաքվել էին և նույնիսկ ընտրեցինք հայտարարության տեքստ։ Եվ չգիտեմ հիմա տեքստը ում մոտ է, բավական հաջողվել մենք այնտեղ նույնիսկ պոզիտիվ այդ բոլորս միացինք իմ Բալայանեկը հաստատի, որպեսզի մեր տարեց հեղինակությունը, մեր տարեցներից հեղինակությունը պահպանվի, որոշեցինք, որ տեքստը լինի պոզիտիվ ժամանակի այսօր անցյալի գնահատական, այն հանգամանքները, որը որ ստիպեցին մեզ երագույն, այստեղ երիտասարդ մարդիկ կան դրանց համար է ասում։ Հիմա սա ելույթ է, թե հարցադրում։ Դուք կարող եք ինձ դեր որոշել։ Ինքը որոշել։ Շնորհակալություն, հավանություն։ Դուք այդպես ասացեք, չփոշմանեք։ Ուրեմն, մենք, ես ուզում եմ կարճ ներկայացնել, թե ինչի օգոստոսի 23-ին եւ ոչ թե օրինակ 89 թվականին։ Դուք գիտեք, որ Ադրբեջանը անկախությունը իր հրաշագեց 89 թվականին։ Մենք հայտարարել ենք մեր անկախ լինելու մասին, մեր այդ ձգտումի, մեր այդ ծրագրի մասին, ինչպես ներկայացրեց պարոն Հարությունյանը, կոնցեպցիան պետականության, 10-րդ պետությունն էինք մի հաշվարկով, սովետական, սոցիալիստական հանրապետություններից 10-րդն էինք, մի ուրիշ հաշվարկով 14-րդը, այսինքն սպասել ենք մենք, շատ զգուշ ենք եղել, մենք գեր ողջախողություն ունեինք, մտածում էինք, բա որ դուրս եկանք սովետական միության կազմից, բա որ Հովանոցը սովետական միության այդ վահանը, մենք մերժեցինք, ինչ կլինի մեզ հետ։ Բայց երբ որ Ռուսաստանը դուրս եկավ սովետական միության կազմից, դուրս եկավ Ուկրաինան, Ղազախստանը, Թուրքմենստանը, մենք մնացել էինք մենակ եւ սպառում էր Հայաստանին սովետական սոցիալիստական եւ Արցախին գուցե նոր գենոցիդ, մենք չգիտենք, այդ մեր որոշման, այստեղ գտնենք մեր ընկերները և դուք այստեղ բոլորսը գիտենք ինչ բուրն են եղել մեր քննարկումները։ Շատ անզգուշ հայտարարություններ ենք արել, հիմա ընդունված ասել, զգուշորեն քաշքշել, թե մենք անզգուշորեն հայտարարություններ ենք անում ազգային ժողովում, կռիվ ենք տալիս, որովհետև մենք չգիտենք ինչ կլինի, մենք չգիտենք 200 տարի, մենք այդպես ապրել ենք, հիշում ենք 15 թիվը, հիշում ենք 18 թիվը, 20 թվականը, երբ որ դարպասները բացվեցին, ուրեմն հռչակագրի գլխավոր նպատակը սովետական միության փլատակների տակ չթողնել հայկական պետությունը և Արցախը, այն մենք դա է, մեր մտահոգությունը դա է, քլվել է սովետական միությունից Ռուսաստանի դուրս գալը հունիսի 12-ը, այսօր նա մոտ է ձեր տոնը։ Որ թվական 90 թվականի, պարոն Տերժուրենյան, 90 թվականի հունիսի 12-ին արդեն դուք պատգամավոր եք Գերագույն Սովետում, Ռուսաստանի Գոսդուման հայտարարեց, որ Ռուսաստանը հայտարարում է իր անկախության մասին, մոտ արդպես այս տեքստը գրված, 90 թվականի 12-ին։ Ես խնդրում եմ ձեզ մի վարկյան։ 90 թվականի հունիսի 12-ին։ Պարոն Տերժուրենյան, այսպես է, հոնարաբար, այսպես է, մենք չենք ընդմիջում ելույթ ունեցողներին, խնդրում եմ ձեզ։ Չէ, կարող են ընդմիջել, բայց պատասխան են ստանալ։ Ուշադիր եղեք, հա դուք որպես մտավորական պետք է իմանաք, 10-րդն եղել իմ մեր հաշվարկով և պատմաբանների օրացույցին հետևեք։ Մենք դուրս եք եկել Ռուսաստանից 1.5 ամիս հետո սովետական միության կազմից, ուրեմն խնդիրը փրկելն է։ Հիմա մենք դա արել ենք մեծ դժվարությունով այս տարի։ Պարոն Արշակյան, ներողություն, ախր տարբեր պետություններ տարբեր ձևերով են դուրս եկել, մենք դուրս ենք եկել ամենաիրավական ճանապարհով, հանրաքվե հասկացնելու ճանապարհով ենք մենք դուրս եկել, ի տարբերություն այլ երկրների, որոնք միայն հռչակագրով են դուրս եկել, սա շատ կարևոր խնդիր է, որը դավիճելի չի, հռչակագրի մասին է խոսքը, հռչակել են բոլորը այդ թվերին, դուրս են եկել տարբեր ժամանակներում, մենք դուրս ենք եկել սովետական միությունում ընդունված օրենքների մաքուր շրջանակներում, ուրեմն ես հիմա ուզում եմ երկու խոսք ասել նաև այս միջոցառման կազմակերպչի մասին,
իմ ասած այս հայտարարության մեջ մի քիչ դառնություն կա իմ երկրի մեջ, որ ընդհանրապես այն մտքը կարող ունեցել 1000 ներողություն։ Ես ուղղակի քանով դուք հարցի անվանդակը դուցակ անգյունին, նեն չպորսեց չհասցրեցին ստամանալ ռեկլամենտ։ Բարև եք, եկեք պայմանավորվել ես որոշեցի, որ իմ հայտարարությանը, իմ հարցադրումը լինել է տեքստը հայտարարության կա, թե չկա, դա հարցն է։ Բայց քանի որ դուք հնարավորություն տվեցիք առիթից օգտվել եւ շարունակել միտքը, ես հիմա օգտվում եմ, դուք եք ասել ինձ, ես կարող եմ ասել տեքստը մեր աշխատանքից հետո հայտարարություն լինելու է, թե չէ։ Ես այն տեքստին իմ համաձայնությունը տվել եմ իմ ընկերներ, ովքեր որ ներկա են եղել նախորդ հանդիպմանը մեր։ Դա հնաշալի տեքստ է, լավն է այդ հայտարարությանը։ Մյուսը, սա պետք է պետական միջոցառում լինել ամեն տարի, ոչ թե մեզ գովելու համար, մենք արդեն մենք իրար ճանաչում ենք, ես գիտեի, որ Տեր Գուլանյանը կխանգարի իր անտեղյակությունը ցույց կտա, գիտեի, բայց սա պետական միջոցառում պետք է լիներ, կարևոր բան ենք արել մենք, մենք հոգեբանական կարևոր քայլ ենք արել այստեղ գտնվողներս, պատգամավորներս, ուտեք չգիտեինք ինչ կլինի, բայց դա մենք արել ենք և մենք ճիշտ քայլ ենք արել, մենք օրինակելի ենք այդ գրուկովալուս երեկավ, մեզանից հետո եկող մյուս օրենսդրի մարմինների համար հարկավոր է ճիշտ քայլեր կատարել, այս տա վարժ քայլեր կատարել, մենք հաղթեցինք, մենք ճիշտ դուրս եկանք, պարոն Կիմբալյանն ասաց, որ նույնիսկ կարող էինք և չհարգել փլված պետության օրենքները, բայց դա էլ մենք հարգեցինք, շնորհակալություն, շնորհակալ եմ պարոն Բարբերյանին, որ ինքը իր նախաձեռնությամբ կազմակերպեց այս հրաշալի միջոցառումը։